միացել է պարտված ղեկավարի հեռանալու պահանջին, բայց բանակը հաշտեր կարծես այդ իրողության հետ եւ չեր առարկում երբ տարածքներ էին զիջվում։ Երբ պարտությունից անմիջապես հետո ստերագրվեց ամսի 9-ի համաձայնագիրը, բանակը կրկին լուրեր գլխավոր շտաբը որևէ առարկություն չուներ։ Դրանից հետո նոր գերիներ ունեցան կրկին լուրեր եւ միայն խոսեց Տիրան Խաչատրյանի աշխատանքից ազատումից հետո։ Սա ինչի մասին է խոսում, այսինքն արդյոք այստեղ հարցը հենց պարտված ղեկավարի հեռացման պահանջներ։ Նույն եկեք սենց դուք սխալ եք մեկնաբանում բանակի հայտարարությունը։ Իրանք չեն ասել պարտված ղեկավարի։ Դուք եք ասում, որ պարտված է այդ պահանջը։ Դուք իմ խոսքերը սխալ եք մեկնաբանում։ Նայեք, իրանք ասում են, որ իրավիճակը, վելույթություն, իրավիճակի վելույթությունը ցույց է տալիս, որ Նիկոլ Փաշինյանը եւ իր կառավարությունը այլևս իզորու չեն ապահովել մեր երկրի անվտանգությունը։ Խնդիր ունենք։ Բայց ինչու այդ մասին հիշեցին միայն Տիրան Խաչատրյանի աշխատանքը, որովհետև կաթիլը նոյեմբերի 9-ից սկսած։ Կաթիլը, չէ, նոյեմբերի 9-ից սկսած բանակի տպավորությամբ չկար։ Նայեք, մինչև նոյեմբերի 9-ը մենք նաև որևէ անգամ չենք խոսել ընդդեմ իշխանությունների, չենք հայտարարել, որ իշխանությունները ապաշնոր են կառավարում պատերազմը, այնիշ դա մենք տեսնում էինք, ուղղակի հանրային դաշտում այնպիսի քարոշտություն էր իրականացվում իշխանությունների կողմից, որը հետո ցույց տվեց, որ 44 օր եղել է սուտ և կեղծիկ ամբողջ տեղեկատվությունը, որը տրամադրվել է պաշտոնական տեղեկատվությունը հանրային դաշտում, ամբողջը եղել է սուտ։ Դա արդեն փաստ է եւ դա որևէ մեկը չի կարող հերքել։ Անցավ այս 44 օրը եւ մի օր պատահական մենք իմացանք, որ ստորագրվել է այդ հայտարար կապիտուլացիոն պայմանագիրը եւ հանձնվել են մեր տարածքները, ունենք գերիներ, չեն լուծում գերիների հարցը։ Դրանից հետո Մոսկվայում եղավ հանդիպում վարչապետ Նիկոլ Փաշինյանի եւ Ադրբեջանի նախագահ Ալիևի, Ռուսաստանի դաշնակցության նախագահ Պուտինի միջնորդությամբ։ Իսկ սկզբանե, եթե դուք հիշում եք, մենք հանդիպեցինք ես, Վազգեն Մանուկյանը եւ Իշխան Սաղաթելյանը, այդ հանդիպումից առաջ ունեինք մտահոգություններ եւ հանդիպեցինք Հայաստանի Հանրապետության արտաքին գործերի նախարարի հետ։ Արտաքին գործերի նախարարը մեզ հավաստիացրեց, որ առաջին կետով նախատեսված է ստորագրել բոլոր գերիների եւ անհետ կորածների, այսինքն մեր եղբայրների, աճյունների վերադարձի հարցը։ Մինչև այդ կետը չստորագրվի, մնացած որևէ այլ կետ չի քննարկվելու։ Մենք ունենք նման պայման։ Այդ հավաստիացումները ստանալուց հետո մենք տեսնում ենք, որ Նիկոլ Փաշինյանը Մոսկվայում ստորագրում է եւս մեկ փաստաթուղթ ապա շրջափակման եւ այլն եւ այլն, եւ որևէ խոսք չկա գերիների վերադարձի եւ մեր զոհված եղբայրների աճյունների վերադարձի մասին։ Որ դուք իշխանության դա գերիներին վերադարձնել եք, պարոն Մանեցյան։ Անկեղծ ասած, որ հիմա անկեղծ ասած հնարավոր է լինելու, հետաքրքիր է ուղղակի, քանի որ դա այսօր Հայաստանի Հանրապետության գլխավոր հարցն է։ Ես հիմա պաշտոնապես խոսք եմ տալիս, Հիմա դու տեսեք իշխանության գերիներին, ես ձեզ պաշտոնապես խոսք եմ տալիս, որ իմ իշխանության գալու պարագայում գերիների վերադարձի հարցը լինելու է մի քանի օրվա հարց։ Ինչու եք այդքան վստահ։ Ես որովհետև Փաշինյանի համար դա չդառնա մի քանի օրվա հարց։ Ես դիազորություն ունեմ աջակցելու, ես դրա մասին խոսել եմ եւ այդ վստահությունը որտեղից է։ 3 օրվա հարց, բայց գործող իշխանության համար ոչ։ Որովհետև գործող իշխանությունը, գործող իշխանությունը պարտված իշխանություն է, գործող իշխանությունը չի կարող իր պահանջները ներկայացնի մեր հակառակորդին, այսինքն Ադրբեջանի Հանրապետությունը չունի ուղղակի բարոյական իրավունք այդ պահանջները ներկայացնելու։ Նայեք, ասել եք դիմել Փաշինյանին, ասել, որ դուք ունեք անձնական կապեր եւ մի քանի օրվա ընթացքում գերիներին կվերադարձնեք։ Պարոն Վանեցյան, ասում եք մենք իշխանության կռիվ չենք անում։ Մյուս կողմից էլ ասում եք մենք ունենք հնարավորություն գերիներին վերադարձնելու։ Ես ասում եմ, ունեմ, եթե ես ունենամ այս երկրում ինչ-որ մի կարգավիճակ, ես չեմ ասում իշխանություն, բացարձակ իշխանություն, ոչ, բայց մենք պետք է հասկանանք, որ ես պետք է ինչ-որ մի կերպ ներգրաված լինեմ
այս երկրի կառավարմանը, բայց Նիկոլ Փաշինյանի կառավարությունում ես որևէ կերպ չեմ կարող ներգրավել, հասկանում եք։ Հիմա ձեր այս հայտարարությունից հետո, եթե Փաշինյանի կառավարությունը կապ հաստատի ու խնդրի որևէ պաշտոն զբաղեցնել, միայն թե գերիների հարցը լուծվի, կհամաձայնեք։ Ես մեր երկրի համար պատրաստ եմ անել ամեն ինչ, բայց այսօր արդեն այդ վիճակը չի, որ ես միայնակ որոշումներ կայացնեմ։ Իմ հետ կան այսօր շատ-շատ մարդիկ, ես ամբողջությամբ ներգրաված եմ հայրենիքի փրկության շարժման մեջ, և այսօր այս հոս բազմությունը մարդկանց մեզնից չի պահանջում, որ մենք գնանք և մաս կազմենք այս կառավարությունում, մեզնից դա հստակ պահանջ փոխել վարչապետին, փոխել կառավարությունը, ձևավորել ազգային կառավարություն, որը ի վիճակի է լուծել մեր երկրի հարցերը։ Գյորգ ջան, շատ ներգրավելու իրավունք ուներ ամեն դեպքում քաղաքականության մեջ, կխնդրեի որպես սպա։ Նորից մի հատ կասեք։ Զինված ուժերը ասում են, որ քաղաքական հայտարարություն են արել եւ վարչապետը այն որակեց հեղաշրջման։ Դուք երևի չլսեցիք։ Ես ասում եմ, սա քաղաքական հայտարարություն չի, կոնտեքստում այո, կա քաղաքական բովանդակություն, բայց սա բացառապես քաղաքական հայտարարություն չի։ Քաղաքական հայտարարություն կլիներ, եթե զինված ուժերը իրենց աջակցությունը հայտեն, օրինակ հայրենիքի փրկության շարժմանը կամ հայրենիքի փրկության շարժման վարչապետի միասնական թեկնածուին։ Հայաստանի Հանրապետության զինված ուժերի բարձրագույն հրամանատարական կազմը հայտարարել է, ռազմական հեղաշրջման փորձ չի լինում, ռազմական հեղաշրջման փորձը լինում է, որ հիմա այդտեղ ոչ թե լիներ քաղաքացիական հագուստով Հայաստանի Հանրապետության մեր քաղաքացիները, այլ հիմա բոլորդ դուք զրկված լինեիք աշխատանքից, ռազմական ղեկավարությունը, իշխանությունը ամբողջությամբ վերցներ իր ձեռքը, զորքը դուրս գար փողոցներ եւ կառավարության շենքում նստեր ոչ թե Նիկոլ Փաշինյանը, այլ գեներալ գնդապետ Օնիկ Գասպարյանը։ Ուստի դա ռազմական, մի ոպե ներեգություն, դա ռազմական հեղաշրջման փորձ չէ, սա սթափեցման, մարդկանց, մեր ժողովրդին ուշադրությունը գրավելու եւս մեկ անգամ արված փորձ է, որ ասում են, մենք կորցնում ենք մեր երկիրը, մեր հայրենիքը, վտանգված է մեր ժողովուրդը, վտանգված է մեր երկրի ամբողջականությունը։ Մի ոպե ներեգություն, 2019 թվականի սեպտեմբերի 16-ին, երբ ես ներկայացրեցի հրաժարականի դիմում, գլոբալ առումով նույն բաներն էի ասում, ինչ ասվել է զինված ուժերի գլխավոր շտաբի, չստափվեցին, ունենք այս իրավիճակը։ Մի ոպե, Մենք հայրենիքի փրկության շարժումը անելու է ամեն ինչ, որ բախումներ չլինեն։ Երկրի այսօր իշխանությունները, որոնք դեռևս իշխանություն են, իրանք են պատասխանատու մեր երկրում ներքին անվտանգության ապահովման համար։ Նիկոլ Փաշինյանին ձերբակալելու ներեցեք, ձերբակալելու իրավացություն, իրավունք, հնարավորություն ունի գլխավոր շտաբը, թե ոչ, կամ նման հանձնարարություն տալու։ Գլխավոր շտաբը, եթե փորձ անի ձերբակալել Նիկոլ Փաշինյանին, այդա կլինի ռազմական հեղաշրջում կամ ռազմական հեղաշրջման փորձ, որը չի բխում մեր երկրի շահերից։ Երկրում ռազմական հեղաշրջումը անթույլատրելի է, բայց եկեք ականջալուր լինենք, զինված ուժերի արած հայտարարությունների եւ հասկանանք, որ իրականում վտանգված է մեր երկրի ապագան։ Երկրորդ մասով եկեք մի բան եւս ֆիքսենք, մի ոպե, մեր սահմանադրությամբ զինված ուժերի գլխավոր շտաբը առանձնացված է, կա առանձին գլուխ, որտեղ հստակ նշված է, որ զինված ուժերի գլխավոր շտաբի պետը նշանակվում է 5 տարի ժամկետով եւ եւս մեկ անգամ կարող է 5 տարի ժամկետով երկարաձգվել նրա պաշտոնավարումը։ Ինչի է դա արված? Որպեսզի զինված ուժերը լինեն ապա քաղաքական ուժերի հարաբերակցության փոփոխության դեպքում զինված ուժերի գլխավոր շտաբը որևէ փոփոխությունների չընդարկվի, եւ նրանց գործը մեր երկրի պաշտպանությունն է, ֆիզիկական պաշտպանությունը։ Հիմա երբ զինված ուժերը
գլխավոր շտաբը հայտարարում է, որ մեր երկիրը վտանգված է եւ այս իշխանությունները ի վիճակի չեն, իզորու չեն ապահովել մեր երկրի անվտանգությունը, մեր հանրությունը պետք է ականջալուր լինի դրան եւ ստաբ գնահատի։ Հիմա մյուս հարցը, կա իշխանություն, մի քիչ պարզ լեզվով եմ բացատրում, բայց ուզում եմ, որ մեր ժողովուրդը դա հասկանան, կա իշխանություն, որը ձևավորում է քաղաքական թիմերի պայքարի արդյունքում ընտրությունների միջոցով ձևավորվում է իշխանություն, եւ կան ուժային կառույցներ, ազգային անվտանգության ծառայություն, ոստիկանություն, զինված ուժեր, որոնք ապա քաղաքական են, այդ կառույցների ղեկավարները իրավունք չունեն լինել կուսակցության անդամ, իրավունք չունեն զբաղվել քաղաքականությամբ։ Ինչի՞ է դա այդպես, որպեսզի նրանք վեր լինեն իշխանությունից եւ նրանք ծառայեն պետությանը եւ պետականության պահպանմանը։ Այ հիմա զինված ուժերը ոչ թե ծառայում են օրվա իշխանություններին եւ անում են իրենցից կախված ամեն ինչ, որ իշխանությունները մնան կարճած իրենց աթոռներից, այլ մարդկանց ստապության կոչ են անում, ասում են ժողովուրդ, երկրի վիճակը վատ է, դուք եք որոշողը, դուք եք որոշողը, մենք ձեզ ասում ենք, որ երկրի վիճակը վատ է, այլևս հնարավոր չէ, զինված ուժերը հաջորդ քայլ չունի անելու, զինված ուժերը իր քայլը արել է, զինված ուժերը իր հայտարարությունը արել է, եւ ես կարծում եմ, որ զինված ուժերը այսքանով պետք է սահմանափակվեն։ Մի բան այդ գերիների մասով էլի, ասացիք 3 օրում կարող է գլուցել, մեխանիզմները նշեցիք, ինչպես է կարողանալու անձնական կապերի միջոցով։ Իսկ երաշխիքները ոչ միայն անձնական, պետական լծակները օգտագործելով նորմալ հարաբեր։ Նայեք, եկեք մի հատ բան էլի ձեզ ասեմ։ Գիտեք ինչա, էլի եկեք անցնեք մի քիչ կենցաղային զրույցի։ Փողոցում, բակում երեխան, երբ որ ծնվում է եւ մեծանում է, իշտում է բակ, խաղում է, կռիվը անում կողքի բակի երեխաների հետ, հեծանիֆա ունենում, հեծանիֆա քշում, հարաբերություններա ձևավորում, մի օր մի բանա լինում, այն մյուս օրը մի բանա լինում, գնում են մի դպրոց, ինստիտուտ, աղջիկների հետ, փորձում են շփվել, կողքի բակից են գալի, տղաները իրանց են ինչ որ մի բան ասում, էլ իրար հետ կռվում են, բարիշում են, ֆուտբոլ են խաղում, ձևավորում է ընկերական հարաբերություններ, մարդկային եւ ընկերական հարաբերություններ։ Հիմա ես ծնվել եմ, ապրել եմ Երևանում, ապրել եմ այստեղից մի քիչ վերև, հիմա էլ եմ ապրում այստեղ։ Հիմա ես եկեք գնանք օրինակ Բանգլադեշ, կամ գնանք Մալացիա, կամ գնանք կենտրոնի ցանկացած թաղամաս, մտնենք ներս ու տեսեք ինչ կա, ես մարդ եմ ճանաչում, որտեղ հեծանիֆ եմ ունեցել, ու ճիշտ ժամանակ դպրոց եմ գնացել, խաղացել եմ, կռիվ եմ արել, բարիշել եմ, այս մարդիկ հեծանիֆ չեն ունեցել, ուստի չեն կարողանում մարդկային հարաբերություններ ձևավորեն մարդկանց հետ, չեն կարում։ Դուք նայեք, սաղի հետ կռվել են, սաղի հետ, Վրաստանի հետ կռվել են, Իրանի հետ կռվել են, Ռուսաստանի հետ կռվել են, Չինաստանի հետ կռվել են, բոլորի հետ կռվել են, մենակ չեն կռվել ոնց որ Ադրբեջանի ու Թուրքիայի հետ, որտեղ Երևանից այս իշխանություններին բացառապես պաշտպանում են թուրքական եւ ադրբեջանական։ Հետանիվը միջազգային կապերում ում հետ է կիսել, ում հետ է միասին քշել, որ մենք հասկանանք ինչ կապեր ունեք դրսում։ Օրը կգա անպայման ստացա։ Միանշան։ Տեղանք ասել, որ դուք հաջորդ քայլերի սցենարներ ոնց որ թե ունեք պլաներ, որովհետեւ ասեցիք, դուք սխալ եք, դուք հայտարարել եք, հայտարարվեց այդ կանոնը։ Դուք սխալ եք մեկնաբանում։ Մենք ապստամբություն եք համարում այստեղ այսպես մնալը։ Դուք սխալ եք համարում, մենք ունենք հստակ քայլերի հաջորդականություն, որոնց մասին խոսելը գտնում եմ տակտիկական առումով ոչ նպատակահարմար։ Լավ, քանի որ դուք ասում եք, այսօր Վազգեն Վանուկյան ասում էր 90%-ով մեր խնդիրը լուծված ենք համարում, եւ դատավճիռ է Գենշտաբի հայտարարությունը, հետաքրքիր է, որ 90%-ով խնդիրը լուծված եք համարում, քանի օրվա հարց է մնում իշխանությունների հրաժարականին, դուք ձեր եթե ասում եք ու գործողությունների պլաներ ունեք։ Կախված է ամեն ինչ, կախված է մեր ժողովրդի, ժողովուրդն է որոշելու ինչ է լինելու հետագայում։ Եթե հիմա այսօրվա ընթացքում մենք ժամը 1-ից հայտարարել ենք ստեղ հավաք եւ մարդիկ արդեն գալիս են, եթե մինչեւ երեկոյան ժամը 6-ը հավաքվի այնքան մարդ,
որը լինի քրիտիկական զանգված։ Չկա նա քրիտիկական զանգված։ Ես չեմ կարող ասել հիմա հստակ թիմ, բայց այդ քրիտիկական զանգվածը բոլորը կտեսնեն, կնկատեն։ 20000-ը քրիտիկական զանգված է։ Այո, կարծում եմ։ Ինչ է կանել, որ այդքան մարդ կա։ Ոչ մի բան, այս մարդիկ կանգնելու։ Ինչ էլ է մարդ գնացել հրապարակում։ Ինչ մարդիկ։ Քաղաքացիներ։ Դուք համոզված եք, որ քաղաքացիներ էին։ Ո՞ր էին բան բարեցան։ Դուք երեք տեսակ, որ անդիմության հավաքին ոստիկանության աշխատակիցներ գրեթե չկային։ Տեսակ թե չտեսակ։ Առաջի անգամ անդիմությունը քաղաքում երթ անում, գալիս է ազգային ժողովի դիմաց Բաղրամյան պողոտայում վրաններ է դնում, ոստիկանությունից 5 հատ սերժանտ էին քայլում։ Ուր էին, ուր էին ոստիկանները։ Քաղաքացիական շորերով մի մասը, համազգեստով մյուս մասը մասնակցում էին Նիկոլ Փաշինյանի հրավիրած հանրահավաքին։ Քաղաքացիական շորերով, դեսն ասեց։ Դուք տեղյակ եք, ինչ մտնոլորտ է ազգային անվտանգության ծառայությունում, որովհետև շշուկներ կան, որ պարոն Աբազյանը իր աջակցությունն է հայտնել Օնիկ Գասպարյանին։ Միջդեռ Նիկոլ Փաշինյանը վստահեցնում է, որ ԱԶՆ ոստիկանությունը իր հրաժարականը չեն պահանջելու։ Իմ համար շատ ցավոտ թեմա է միշտ խոսել ազգային անվտանգության ծառայության մասին եւ ոստիկանության մասին, ուստի ձերս կմնամ մեկնաբանությունից, ուղղակի կխնդրեմ իմ գործընկերներին ծառայել մեր երկրին, ծառայել մեր պետությանը եւ առաջնահերթ առաջնորդվել բացառապես պետական շահի պահպանությամբ, որևէ այլ քայլ չանել ոչ մեր օգտին, ոչ իշխանությունների կողմին օգտին, պետական շահից բարձր որևէ արժեք հավատացեք չկա։ Եթե Արմանյանի պարոն Աբազյանը իր աջակցությունը հայտնի Օնիկ Գասպարյանին, դա կդիտարկվի որպես քաղաքական քայլ։ Թող հայտնի ըստ հայտնացի, ըստ տեքստի կհասկանան։ Գյորգ ջան, եղավ, եկեք սահմանափակենք, ես մի հատ բան եմ ուզում ասեմ։ Այսօր ես տեսա, որ Ազատություն ռադիոկայանի մեր գործընկերներին հրապարակի ուր են Վահեն, մեր կողմնակիցները չեն։ Մեր կողմնակիցները հանրահավաքի մասնակիցները։ Առաջին դեպքը ջեր պարոն Վանեցյան, ես առավոտից ցուցակցի ես հիմա, տեսեք, դրա համար հիմա ինչ եմ ուզում ասեմ։ Ես հիմա ինչ եմ ասում, Ազատությանը վիրավորել են։ Ես ինչ եմ ուզում ասեմ։ Չեք դատապարտում պատշաճ, որպեսզի նրանք սթափվեն, ինչպես դուք եք հնարավոր խոսում սթափության կոչերից։ Նույն բանը մենք ասել ենք Նիկոլ Փաշինյանի աջակիցների կողմից։ Մի րոպե։ Հիմա քոչ արեք։ Մի րոպե։ Որպեսզի եթե անգամ դրական։ Հիմա տեսեք, դուք էլի հերթական անգամ քեն ազատությանը թիրախավորում։ Որտեվ հիմա ես ուզում եի պատասխանել, ես սկսեցի այդ թեման, դուք ձեր ուզած տեքստը ասեցիք եւ ստացվեց, որ դուք գնահատական տվեցիք։ Եկեք հասկանանք մի բան։ Զանգվածային լրատվամիջոցների աշխատակիցները անձեռնմխելի են։ Իրենց մասնագիտական գործունեությունը իրականացնելու ընթացքում։ Քի խոսեցի ազատությունից եւ այսօր հրապարակի թղթակցին փորձեցին ինչ որ ուշ կիրառեն եւ այլն եւ այլն։ Դա խիստ դատապարտելի արարք է, ես շատ խիստ դատապարտում եմ այդ արարքը, բայց նաեւ եկեք չմոռանանք, որ ազգային ժողովի պատգամավորը խլումա միկրոֆոնը ժուրնալիստի ձեռքից եւ գնում մտնում է իր սենյակ։ Հիմա պատկերացնեք, ես ձեր միկրոֆոնը խլեմ, թողեմ գնա։ Դա ի՞նչ կապ ունի։ Այն կապ ունի, կապը ունի, որ այդ մտնոլորտը յուրայիններ, յուրային լրագրողներ եւ ոչ յուրային լրագրողներ վերել են իշխանությունները։ Դուք երևի չգիտեք։ Մի րոպե, ես Սերժ Սարգսյանի իշխանությունների ժամանակահատվածի։ Եթե հիմա ես իմ մասով որպես հայրենիք կուսակցության, ոչ հայրենիք կուսակցության նախագահ, հայրենիք կուսակցության դիրքորոշումը հետեւալն է, որ զանգվածային լրատվական միջոցների աշխատանքը իրենց պրոֆեսիոնալ գործունեությունը որևէ կեր, որևէ մեկի կողմից չպետք է խոչընդոտվի։ Ինչու հարթակից չեք հայտարարում։ Ես նայեք, ինչքան մարդ տեղ կա, ինչքան մարդ է հիմա մեզ նայում։ Այս մարդիկ, որոնք նայում են մեզ եւ համաձայն են մեր հետ, եթե մի օր իրենց մեջ ուժ գտնեն եւ դուրս գան փողոց, հավատացեք, որ երկրում կվերականգնվի այն լավ բարեհոգեբանական մտնոլորտը եւ մենք այն
խնդիրները, որը կուտակվել են մեր գլխին, կսկսենք աշխատել այդ խնդիրների լուծման ուղղությամբ, այլ ոչ թե կզբաղվենք այլ գործունեությամբ։ Մենք ունենք լրջագույն խնդիրներ անվտանգային համակարգում, տնտեսական, սոցիալական, առողջապահական, բոլոր, մենք պետք է խոսենք ապագայի մասին։ Ես հավատացեք, չեմ ուզում այլևս խոսեմ եւ քննադատեմ այս իշխանությունների։